Վերջին սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում նրան տապանն է։ Եվ մենք ուղիղ կապով միացել ենք Լոս Անջելեսին, ուր երկու հայ ակտիվիստ արդեն 10-րդ օրը օրն է, ինչ գտնվում են հացադուլի մեջ։ Նրանք պահանջում են դադարեցնել պատերազմը և պահանջում են նաև Ադրբեջանի զինաթափումը։ Ես ներկայացնեմ հացադուլ հայտարարած ակտիվիստներին. Նանոր Շահին, Վարքի վերլուծաբան, մարդու իրավունքի ակտիվիստ, և Արամ Մանուկյան, հետաքննող լրագրող, նույնպես մարդու իրավունքի ակտիվիստ։ Նանոր ջան, լսում եք մեզ, բարև ձեզ։ Նանոր ջան, ներկայացրու ձեր պահանջը, ձեր ակցիայի նպատակները։ Ուրեմն, այդպես որ նշեցիք, մենք արդեն 10 օր է, որ հացադուլի մեջ ենք, մեր պահանջն է, որ դոյություն ունի պայմանագիր, որը զինաթափման պայմանագիր, որը ստորադրվել է 1992 թվականին, առան ավելի մանրամասն այդ բաժինը ներկայացնի, բայց այդ պայմանագրի հիման վրա մեծ երկրները իրավունք չունեն Ադրբեջանին վաճառեն զենքեր, և մենք այսօր ինչ-որ տեսնում ենք, որ դատարվում է Արցախում և Հայաստանում, այդ պայմանագրին չհետևելու և չիրականացնելու արդյունքն է։ Սա մեր հիմնական պատճառը, այսինքն մեր հիմնական պահանջը այն է, որ զինաթափում լինի Ադրբեջանին, և այս երկրները իրականում դատարեն այդ պայմանագիրը, որ առան ավելի մանրամասն խոսի մասին։ Դարձում ավելի ճիշտ է, որ դու շարունակես, և ես հետո պետք է ավելացնեմ որոշ բաներ։ Լավ, ես փաստադրեմ, OSCE Minsk Group-ը, խումբը, որ գա, որ այդ խումբի մեջը հիմնադիրները այն պայմանագիրը, որ գա, որ հիմնված էր փետրվար 28, 1992 թվականից Ամերիկան, Ռուսաստան և Ֆրանսան։ Եվ այն պայմանագիրը կոչվում է Arms Embargo, և այն պայմանագիրի տակը այն երկիրները կամ միջազգային ձևով կներկայացնեն, որ չի պիտի վաճառեն զենքեր Ադրբեջանին, և պետք է նշեմ, որ Անգլիան ինքը օրենք անցկացուց այն պայմանագիրի վրա, որ Անգլիան անմիջապես իրավունք չունի զենքեր ծախել, բայց ցավոք սրտով մինչև 2017 թվականից Անգլիան մոտ 90 միլիոն պաունդ զենք վաճառեց Ադրբեջանի վրա, և այն զենքերը հատուկ գործիքներն են, որ ուղղությամբ կուտան, որտեղ կկրակեն, որ նշանը զառնեն կամ խփեն, և Անգլիան չի պիտաներ այն տեսակ հարկե այդ զենքերը վաճառել, բայց անում են, և շատ օրինակներ կան տարբեր երկիրները, որ ծախել են զենքեր, իհարկե Ռուսաստանը ծախել է հատին զենքեր, որ ինքը հիմնադիրն է այդ պայմանագիրի վրա, և ծախում են, և այն պատճառով մենք պահանջում ենք, որ ամբողջ աշխարհը, ով որ կճանաչի այդ պայմանագիրը, որ ինքը պահանջի և պնդե, որ զենքեր չի վաճառեն Ադրբեջանի վրա, և եթե մենք հաջողվենք այն անելու, արդեն Ադրբեջանի զենքերը կսպարվին, որտեղ իհարկե կգործընցնենք պատերազմի ժամանակ այդ զենքերը, և չեն կարող լիցքավորեն ինչ-որ դեպք ունեն։ Բարի, Նանոր, ավելացնելու բան ունես, մինչ հարցերը… Ամենակարևոր խնդիրը այն է, որ մենք դժբախտաբար չենք կարող այդտեղ լինենք առաջնադիտում, բայց դոնե կարող ենք միջազգային մատարդակում կարողանանք մեր խոսքը առաջ տանել, մեր տղերքը, մեր քույրերը և եղբայրները այսօր առաջնադիտի վրա պայքարում են, և մենք լսում ենք շատ լավ լուրեր, որ իրանք, ասենք մի հատ թանկ խփեցին, դամ առաջ ընթացան, և ճիշտ ասենք, եթե մենք չտարողանանք Ադրբեջանի զինամթերքը ծտրենք և Ադրբեջանին զինաթափ անենք, անմիջապես, երբ որ մեր տղաները զենք են խփում, մի օր հետո իրանք նույն զենքը հետ են ստանում, սո և մենք այսպես անընդհատ կարող ենք այս պրոբլեմը ունենալ։ Շատ կարևոր է, որ միանգամ միշտ միջազգային օրենքով այս խնդիրը լուծվի, որպեսզի եթե այս անգամ
վստահ եմ, որ հաղթելու ենք, բայց 2 տարի հետո, 3 տարի հետո նույն խնդիրը չունենանք Ադրբեջանի հետ։ So դրա համար մեր բացի այն, որ մեր պահանջն է միջազգային օրեն Ադրբեջանին զինաթափ անել, դրան հասնելու համար անհրաժեշտ է մենք ստորադրահավաք ունենք, որը էլեկտրոնիկ ձևով է, եւ անհրաժեշտ է, որ մենք ունենանք 100,000 դոնե, ամենակիչը 100,000 ստորագրություն։ Ուրեմն վեբսայթի հասցենա www.disarmazerbaijan.com եւ բոլոր մարդիկ աշխարհի բոլոր անկյուններից նաեւ Հայաստանից կարող են մտնել այդ սայթի եւ անմիջապես այդ petition ստորադրահավաքից դատարան։ Պարզապես պետք է դնենք ձեր անունը, ազդանունը եւ email address-ը։ Ոչ մի տարիքային բան չտա, այսինքն այդպես չէ, որ 18 տարեկանը պետք է լրացած լինի, որևէ տարիքի անձնավորություն աշխարհի բոլոր անկյուններից կարող են մտնել եւ լրացնել։ Մեզ շատ մեծ օգնություն կլինի, մենք չենք կարող այս նպատակին հասնել առանց you know ժողովրդի ստորադրության։ Մենք պետք է ներդայացնենք ժողովրդի մեծամասնության ձայնը, եւ այդ մեծամասնության ձայնը ունենալու համար պետք ունենք, որ ստորադրություններ հավաքենք բավականին։ Նանոր, ուր պետք է ներդայացնեք այդ ներեցեք արա։ Նանոր, ստորագրությունները հավաքեցիք, ուր եք դիմելու այդ ստորագրություններով, ինչ ուժ են ստանում այդ ստորագրությունները։ Այո, այդ ստորագրությունները ամիջապես գնում են White House, Donald Trump-ին, կամ over նախական դինին, երբ որ ավարտենք այս կորցը, եւ եթե մենք 100,000 ստորագրություն մինիմալ կարող ենք ստանանք, պարտադիր է White House-ը, Washington-ը, որ պատասխան տա մեզ 60 օրվա մեջ, ինչ պիտի անեն։ Եվ մեր պահանջը շատ շատ բարձ, կոնկրետ եւ ճիշտ ուղղությամբ դալիս է, որ մենք կպահանջենք, որ այն OSCE Arms Embargo John Anchen եւ իրենց բաժեն ով որ խախտե այն պայմանագիրը, օրինակ Չինաստանը, օրինակ Չեխոսլովակիան, որ ուղարկում է իր զենքերը Իսրայել, Իսրայելեն կհանեն ամուններ եւ կուղարկեն Ադրբեջանի։ Այնպես մենք կցանկանանք, որ եթե մենք պիտի գարնանք աս կորց առաջ տանենք, մենք միայն պետք ունենք ստորակություններ, եւ շատ հեշտ է, միայն անունդ, ասկանունդ եւ իմեյլի հասցեն տալիս ես, հետո սխմում ես sign, հետո email կստանաք, այդ email-ի հասցեն, որ դվերես, որ ինքը հարցնում է, արդյոք իսկապես ստորագրեցիք, եւ կասեք այո, կամ այնտեղ link կա, որ սխմում ես, եւ արդեն կհաշվեն այն ստորագրությունը։ Նանոր, շատ լուրջ ակցիա է հացադուլը, արդեն 10-րդ օրն է հացադուլի մեջ, որևից է թերթի խմբագրություն, մամուլի մեջ, ձեր մասին խոսվել է, կամ դուք սպասում եք, որ պետք է անդրադառնան ձեզ։ Ոչ, ինչ որ պատահավ էներ, որ մենք ցեցինք մեր հացադուլը անցյալ 2 շաբթի, հետո 4 շաբթի օրը այստեղ ամերիկահայերի մեծ խումբ, այսպես ասած, ճամփորդեց Washington DC, որ այնտեղ շարունակեն, մենք նաև այնտեղ էինք, եւ այնտեղ տարբեր միջոցառումների մասնակցեցինք եւ տարբեր մարդկանց հետ հանդիպումներ ունեցանք։ Անկեղծ ասած, այսինքն LA-ում կենտրոնացած չենք եղել ցանի օր, որպեսզի կարողանանք այդ մամուլի խնդիրներով զբաղվել, դեռևս ոչ, չտա այդպես բան, բայց վստահ եմ, որ որտեվ մենք շարունակելու ենք մինչև այն ժամանակ, որ պատասխանը ստանանք։ Սա վստահ եմ, որ մոտ օրերից չենք ընդհատելու հացադուլը, եւ պետք է դիմենք, տեսնենք, որ եթե կարող ենք ուրիշ մամուլների հետ ապրել եւ իրենց տեղի պահել, բայց շատ կարեւոր է, որ ոչ միայն հայերը, բայց նաեւ օտար ոչ հայ մեր ընկերները իմանան, որ մենք այս հացադուլը անում ենք, սա շատ լուրջ պրոթեստի ձև է, եւ այսօր այն օրերի նա մեր համար, հայերի համար, որ պայքարի բոլոր տեսակները սուրբ են, եւ ես էլ մեր պայքարի տեսակն եմ, որպեսզի մեր պահանջները ներդայացնենք եւ հասնենք նպատակին։ Իրականում դա շատ ծայրահեղ միջոց է, առավել եւս, եթե հաշվի ենք առնում, որ դուք ոչ թե պարզապես նստած եք հացադուլի, այլ նաեւ հանդիպումներ եք ունենում, այլև բացատրում եք, եւ ոչ միայն հայությանն եք բացատրում, որտեւ հայությանը երևի թե բացատրելու ոչինչ չկա, դուք աշխատում եք, որպեսզի նույն Ամերիկայում բնակվող տարբեր ազգություններ ներկայացնող մարդիկ եկանան այս մասին, թե ինչ է կատարվում, ինչ անարդարություն է Հայաստան։ Այսինքն դուք շատ էներգիա եք ծախսում։ Ես իմ անունից կամ մեր խմբագրության անունից կհորդորեի ձեզ այդ ծայրահեղ միջոցը, գուցե ինչ-որ մի
պահ դադարեցնեիք եւ ձեր ամբողջ երանդով, այսինքն դա մենք կարողանայինք ֆիքսել, որ այո, հատմարտիկ գնում են ծայրահեղ միջոցի հացադուլի, բայց ձեր երանդը էլ ավելի ակտիվ օգտագործեիք ձեր ձեր իսկ աշխատանքների մեջ։ Նանոր, մի հարցի եւս, դուք պայծառ երիտասարդներ եք, ես կուզենայի ձեր միջոցով նաեւ դուք հաղորդեիք, քանի որ այս լրատվությունը, այս ձեր հետ մեր հեռուստակապը դիտելու են ոչ միայն ձեզ մոտ հեռուստացույցով, այլ նաեւ մեր, դուք գիտեք, մեր YouTube-յան էջերով ամբողջ աշխարհի հայությունն են նայում, սփյուռքահայությունը նայում է։ Ինչպիսին են տրամադրությունները, արդյոք դուք ձեզ շրջապատում են ձեզ նման երիտասարդները, ինչ են մտածում Լոս Անջելեսա բնակ հայությունը, ինչպիսին են տրամադրությունները։ Ուրեմն, անկեղծ ասած, այս օրերին Լոս Անջելեսում դոնե բոլորը շատ, բոլոր երիտասարդները ոտքի են տանած, ես 10 տարի արդեն Ամերիկայում եմ ապրում, նրանց համար, որ չգիտեն, ես տարիներ Հայաստան եւ Արցախ եմ ապրել, եւ միայն 10 տարիա, որ Ամերիկայում եմ, եւ այս 10 տարվա ընթացքում առաջին անգամա, որ տեսնում եմ բոլորը շատ միացած, մեկ մարդու պես, ամեն մարդ իր պայքարի ձևով, բայց նաեւ իրար միացած, իրար օտնելով ոտի են տանել, եւ ամեն մարդ մի նպատակ ունի։ Այս հետ ժամանակն է, որ առաջին անգամ անկեղծ ասած ես դոնե տեսնում եմ, որ ոչ մի իրանահայ, բեյրութահայ, չգիտեմ, հայաստանցի չտան այդ սահմանները, հիմա բոլորս հայ ենք եւ մեկ մարդու պես իրար օծնելով, իրար թիկուն տանելով փորձում ենք անել այն, ինչ որ կարող ենք անել մեր Հայաստանի եւ Արցախաբնակ քուրերի եւ եղբայրների համար։ Շատ ուժեղ է, շատ հոգեպես ուժեղ ենք զգում մեզ, որովհետեւ տեսնում ենք, որ բոլորն են պայքարում, ամեն մարդ իր ձևով։ Եթե ունես մի բան ավելացնելու։ Ինչ կա։ Բայց գիտենք, որ հացադուլը ուժեղ ձև է, բայց պետք է շարունակենք, այսօր ես Հայաստանի ընկերներից մեկի հետ էի խոսում եւ ասում էի, որ բացի այն, որ սա պայքարի մեր ձևն է, նաև իմ համար դոնե անձամբ ուխտ է, այսինքն ես ուխտ եմ արել, որ մենադբանը, որ կարող եմ այս պահին անել, այն է, որ ես հացադուլը շարունակեմ եւ հացադուլի ընթացքում կարողանամ ինչտեղ որ հնարավոր է Արայի հետ միասին տեղեկատվություն տարածենք եւ պետականորեն, պաշտոնապես, մարդկանց հանդիպելով կարողանանք այս խնդիրը առաջ տանել։ Շատ, եթե ասելիք չունեք, մենք ունենք հեռախոսազանգը, ստերևույթին ձեզ են ուզում դիմել, եթե դուք դեմ չեք, պատրաստ եք պատասխանելու, համեցեք։ Այո, այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ, դուք արդեն եթերում եք, ալո, բարև ձեզ։ Մի քիչ հեռացեք հեռուստացույցից, ինձ լսեք։ Այո, բարև ձեզ, լսում ենք։ Այո, բարև ձեզ։ Չեն կարողանում ճիշտ օգտվել հեռախոսա զանգից։ Նանուր ջան, ուրեմն դուք հացադուլը չեք ուզում ընդհատեք, ես ճիշտ հասկացա։ Դեռ չէ, մենք կսպասենք, որ 100,000 ծորակություն ունենանք, այն է մեր նպատակը։ Մենք կարող ենք, եթե մեր ժողովուրդը օգնե, եւ իրենց ցայները բարձրացնեն, ստորագրեն ցուցակը այս հաս մեր նպատակին, արդեն որ 100,000 ստորագրություն ստանանք, որ այսօր մենք 8,000 ունենք արդեն, մնաց որ 92,000 ստորագրություններ պետք ունենք, որ ես գիտեմ, որ մեր հայերու մեջը շատ կա, որ եթե իմանան, որ այս եսակ ծրագիր կա, կստորագրեն, որ ստորագրեն, արդեն կվերջանա հացադուլը եւ մենք ուժեղ կսկսենք մնացած գործերը, որ պետք է անենք։ Եթե հաշվի առնենք, որ եւ կշարունակենք ծորակրություններ հավաքել, միայն 100,000 չէ, website-ի վրա, Washington-ի website-ի վրա ամենաշատ ծորակրություններ 1,600,000 է, մենք ուզում ենք անցնել այդ թիվը, որ մենք առաջին թիմումը լինենք բանա President Trump-ին քերասենյակին։ Նաև անցյալ կիրակի շատ մեծ մարչ եղավ, մեծ ցույց եղավ Լոս Անջելեսում, դժբախտաբար մենք թաղաթում չէինք, բայց
այդ ժամանակ 170 հազարից ավել մարդ մասնացավ այդ այսպես ասած ցույցին։ Դրա համար ես վստահ եմ, որ եթե մեր բոլոր հայրենակիցները եւ նաեւ հայերի ընկերները, ոչ հայերը, բայց ոմանք, որ հայերի տողքին ծանոթ են, եթե իրանք տեղյակ լինեն այս ակցիայի մասին, անպայման մենք պետք է ունենանք դոնոր 100,000 ստորադրություն, եթե 170-ից ավել մարդ միայն Լոս Անջելեսում կարող է ոտքի տանել եւ այդ ցույցին մասնակցել, ուրեմն բավականին մեծ խումբ ծա, որպեսի կարողանա մեզ այդ ստորադրությունով ապահովի, որ մենք կարողանանք ձայնը լինենք իրենց եւ իրենց ներկայացնենք։ Եվ պետք է շտապեն ըստ երևույթին, քանի որ Արան ասաց, որ ներկայացնելուց հետո 60 օր հետո նոր դուք պետք է պատասխան ստանալ։ Մեզ համար ճիշտ հասկացա, չէ՞ Արա, ճիշտ է։ Դա նշանակում է յուրաքանչյուր արդեն երբ որ մենք 100,000 ստորադրություն չէ, եւ մենք 100,000-ը պետք է ստանանք 30 օրվա մեջ։ Չէ, մենք 100,000-ը ստերեույթին պետք է ստանանք 2 օրվա մեջ։ Ես հորդորում եմ բոլորին, որպեսզի արագ հնարավորինս իրենց պայմանները այդ website-ի վրա 30 օրվա մեջ պետք է ստանանք։ Մենք ճիշտ է, 2 օրվա մեջ պետք է ստանանք այդ 100,000-ը։ Որովհետեւ մեզ համար յուրաքանչյուր օրը դա զինվորներ են, դա կյանք է, դա մեր երեխաներն են։ Մենք այդ 100,000-ը ունենանք, ճիշտ է, որ օրենքով իրանք պարտավոր են 60 օրվա մեջ մեզ պատասխան տալ, բայց դոնի, եթե մենք այդ 100,000-ը ստորադրությունը ունենանք, մենք ավելի ուժեղ ձայն ունենանք, որպեսզի նախթան այդ 60 օրը վերջանա։ Դա պետք է միայն ամերիկաբնակների ստորագրության մասին է, ճիշտ է խոսքը։ Չէ, ոչ, ով որ կա, որ աշխարհի 4 կողմը, Հայաստանի հայերը, Ադրբեջանի թուրքերը նա կարող են ստորագրել, եթե գուզեն։ Եվ իրենց ստորագրությունը կհաշվեն այն 100,000-ի մեջ։ Սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն նանոր, եթե ոչինչ չունեք ասելու, ես ամփոփեմ մեր այսօրվա։ Պաստորեն, ստորագրահավաքը, որը բաց է բոլորի համար, ստորագրահավաքի համար պաստորեն երկու մեր հայրենիներ, նանոր Շահինը եւ Արամանուկյանը հացադուլ են հայտարարել, որով նրանք կոչ են անում, ցույց են դնում հարցի լրջությունը, դուք էլ եք հասկանում, եթե այդ 100,000-ը արդեն գործոն կարող է լինել եւ հնարավորություն, որպեսի երիտասարդները, մեր ակտիվիստները կարողանան դիմել Սպիտակտուն, ուրեմն պետք է շտապել եւ այդ 100,000 ստորագրությունը հավաքել։ Սա նվազագույնն է, ինչը այս պահին պետք է այս ակցիայի շրջանակներում։ Նանոր ջան, Արա ջան, նորից ձեզ հորդորում եմ, եթե դուրս չեք գալիս հացադուլից, խնայեք ձեր էներգիան։ Շատ շնորհակալություն բոլորիս անունից, հայության անունից, որովհետև այն դուք ինչ անում եք, դա չի կոչվում հերոսություն, դա կոչվում է հայ։ Դուք հայի արարք եք անում, շնորհակալություն դրա համար։